Արցախի շուրջ վերջին մտահոգիչ զարգացումները շարունակում են մնալ մեր ուշադրության կենտրոնում, այդ զարգացումների մասին այս պահին տաղավարում կխոսենք Կանոն հանրապետության կուսակցության քաղաքական խորհրդի անդամ իրավագետ Արտաշես Խալաթյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խալաթյան։ Միջանցքը Լաչինի շարունակում է փակ մնալ, Ադրբեջանը անջատել է նաև գազամատակարարումն Արցախում և որից անմիջապես հետո միջազգային հասցեական արձագանքները հաջորդեցին Միացյալ Նահանգներ, Եվրամիություն, Ֆրանսիա։ Ընդհանրապես, համենայն դեպս այս պահին մենք դրա այդ արձագանքների արդյունավետությունը չենք զգում, որովհետև գետնին իրավիճակը շարունակում է մնալ անփոփոխ։ Մենք կարող ենք ակնկալել միջազգային այս դերակատարներից այս հասցեական արձագանքների շարունակություն, նկատի ունեմ նաև հետևողական գործողություններ, եթե այո, ապա ինչպիսի։ Ես կարծում եմ, որ քանի դեռ Հայաստանը չի ձեռնարկել ակտիվ քայլեր միջազգային հանրությանը այս հարցի լուծման գործում ներգրավելու համար, ամենայն հավանականությամբ ավելին մենք ականատես չենք լինի, որովհետև գետնի վրա մենք ունենք եռակողմ հայտարարություն, որի լեգիտիմության վերաբերյալ Հայաստանը առիթը բաց չի թողնում կրկնելու, նաև ընդգծելու Ռուսաստանի բացառիկ դերը Արցախյան հակամարտության պատերազմի կանգնեցման և հետագա ուրեմն խաղաղապահ առաքելությունը իրականացնելու համար, և հետևաբար ստացվում է, որ գետնի վրա մենք ունենք եռակողմ հայտարարություն, որի լեգիտիմությունը այսպես թե այնպես ընդունում է թե Ադրբեջանը, թե Հայաստանը, և ըստ էության, բացի ժամանակ առ ժամանակ հայտնվող այսպես հեռուն չգնացող դժգոհություններից Հայաստանի մասով, մասամբ նաև Ադրբեջանի մասով, լուրջ վերանայում այդ եռակողմ հայտարարության տեղի չի ունեցել եւ ամենայն հավանականությամբ հիմա էլ տեղի չի ունենա։ Ի դեպ, Եվրամիությունը եւ Ֆրանսիան իրենց այս հասցեական հայտարարության մեջ շեշտում են, որ նոյեմբերի Ադրբեջանը պարտավորություններ ունի նոյեմբերի 9-ի հայտարարության համապատասխան, այսինքն հողում են անում այդ փաստը դրտին։ Այսպես ասեմ, միջազգային արևմտյան այսպես հանրությունը կանոնների վրա հիմնված միջազգային հարաբերությունների կողմնակից է եւ ինքն էլ ըստ էության ապրում է այդ ուրեմն այսպես մոտեցման այդ սկզբունքի շրջանակներում եւ իր հարաբերություններն էլ կառուցում է այդ համատեքստում, եւ հետեւաբար երբ նա տեսնում է միջազգային հանրությունը, որ տեսնում է, որ տվյալ տպարագայում Հայաստանը անվերապահորեն ընդունում է եռակողմ հայտարարության լեգիտիմությունը և ընդունում է ավելին ընդունում է այդ հայտարարությունը որպես Արցախում ստատուս քվոյի միակ և բացառիկ իրավական հիմք, ապա Ալբան չի մնում այլ միջազգային դերակատարներին, նաև մեր բարեկամներին, քան հաղում անել այդ հայտարարությանը և շարունակել այն գիծը, որը որ տանում է բուն խնդրի կողմ Հայաստանը։ Այսինքն, այս առումով մենք ունենք հետևյալ իրավիճակը. Հայաստանը իր գործունեությունը կոնցեպտուալ առումով շարունակում է բացառապես տեղավորել եռակողմ հայտարարության շրջանակներում, իսկ միջազգային հանրությանը մենք տեսնում ենք այն ուղերձները, որ մեր իշխանավորները հղում են, մեր պաշտոնյաները հղում են միջազգային հանրությանը, առավելապես հումանիտար բնույթի կոչեր եւ մեսիջներ են, հա, ՆԱՏՕ, Եվրոպայի խորհուրդ, ՄԱԿ, հա, Ռուբեն Ռուբինյան գտնվում է Ֆրանսիայում, հա, դրանք բոլորը հումանիտար բնույթի ուրեմն հայտարարություններ են, հանդիպումներն էլ եւ մեր գործընկերների խոսույթն էլ հիմնականում վերաբերում է մարդու հիմնարար իրավունքների խախտմանը, իրավունքների ժողովրդի կոլեկտիվ իրավունքների խախտմանը, բայց կոնցեպտուալ ռազմաքաղաքական դիվանագիտական գետնի վրա հարցի բեկում կարող է լինել միայն մեկ դեպքում, երբ օրինակ Հայաստանի Հանրապետությունը դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, խնդրելով Արցախում ձևավորել եւ Արցախ ուղարկել
բազմազգ խաղաղապահ առաքելություն, սահմանել, որ Արցախում ստեղծված իրադրությունը սպառում է միջազգային խաղաղությանը եւ անվտանգությանը, հիմնավորել դա եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին խնդրել ըստ այդը խաղաղապահ միջազգային առաքելություն ուղարկել Արցախ։ Ընդ որում, թեպետ ես առիթ ունեցել եմ ասելու, գուցե դա իրատեսական չլինի, բայց գոնե մեր դիրքորոշումը կարող է լինել այսպես հավասարակշռված եւ չբացառելով Ռուսաստանի ներկայությունը, լրացնել կոպիտ ասած այդ խաղաղապահ զորակազմը կամ ձևավորել նորը Ռուսաստանի նաև մասնակցությամբ, եւ այդ զորակազմում լինեն նաեւ օրինակ, չգիտեմ, Ֆրանսիայի կամ ավելի չեզոք երկրների ներկայացում։ Հավանականությունը, հա, պարոն Խալաթյան, դիտարկենք, նույն Արցախն էլ ինչ էր ասում, պաշտոնական Արցախը ՄԱԿ-ից ակնկալում էր ռուս խաղապահների լեգիտիմություն, այսպես միջազգային լեգիտիմություն։ Հիմա դուք ասում եք հնարավոր է նաև ռուսների մասնակցությամբ խաղապահ կոնտինգենտին լայնում, բայց ինչպես է դա հնարավոր, երբ որ մենք տեսնում ենք, թե այլ ճակատում ինչպիսի հակադրություն կա այս երկու կողմերի միջև, թշնամական այդ։ Այստեղ մենք եկանք երկրորդ խնդրին, Հայաստանի անվճռականությունը նաև սնուցվում է Արցախի իշխանությունների ուրեմն անհասկանալի քաղաքականությամբ կամ գուցե հասկանալի, սակայն Հայաստանի իշխանությունների հետ ամենևին չսինխրոնացված Հայաստանի իշխանությունների քաղաքականության հետ, երբ փաստորեն առկա է խոր ննջրպետ Արցախի եւ Հայաստանի իշխանությունների պատկերացումների միջև Արցախի հարցի կարգավորման, ուրեմն Արցախի անվտանգության, անվտանգային ճարտարապետության հետագա ուրեմն տեսքի, հա, հետագա կառուցակարգերի վերաբերյալ, եւ այս առումով դա նաեւ կաշկանդում է Հայաստանի իշխանություններին իր գործողություններով։ Դրանով եք բացատրում այս շատերի պնդմամբ կրավորական կեցվածքը, որը Հայաստանն ունի, այս Երևանը պաշտոնական։ Հայաստանը ոչ թե կրավորական տեսք ունի, այլ Հայաստանը, այ տեսեք, երբ ես ասացի, որ միջազգային հանրությունը առաջնորդվում է Հայաստանի մոտեցումներով որպես միջազգային հանրության լեգիտիմ լիիրավանդամ, հա, իրենք որպես կոմունիկատոր Արցախի հարցում օգտագործում են Հայաստանին եւ Ադրբեջանին, ցավոք սրտի 1998 թվականին Ռոբերտ Քոչանի ճակատագրական սխալի պատճառով Արցախը այսօր չի դիտարկվում որևէ իրավական կարգավիճակում, թեկուզ անցումային, եւ հետեւաբար այս երկու պետությունների հետ է միջազգային հանրությունը ուրեմն կոմունիկացվում եւ առաջնորդվում է տվյալ պարագայում Հայաստանի ուրեմն մոտեցումներով, նման կերպ էլ Հայաստանը կաշկանդված է Արցախի մոտեցումներով եւ իր քայլերը կառուցում է ըստ այդմ։ Այսինքն, երբ Արցախի իշխանությունները Հայաստանի դիվանագիտական կորպուսի անդուլ աշխատանքի շնորհիվ ուրեմն հաջողացված կարելի է անգամ ասել Ֆրանսիայի Ֆրանսիա IT ժամանակ, այն էլ Ֆրանսիայի պետական հեռուստաընկերության եթերում, երբ հստակ իրավաքաղաքական մեսիջ պարունակող մենք տեսնում էինք, այսպես տողով գնում է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյան, որ ոչ սխալմունք կարող է լինել, ոչ ընդամենը այսպես զուտ ներկայացում կարող է լինել Արայիկ Հարությունյանի, այլ հստակ իրավաքաղական մեսիջ պարունակող քայլ է, որ ըստ էության ճանաչում են գետնի վրա Արցախի իշխանությունների կամ դեֆակտո իշխանությունների լեգիտիմությունը, երբ այդ Ֆրանսիայի պետական հեռուստաալիքի եթերում Արայիկ Հարությունյանը ուրեմն դժգոհություն է հայտնում արևմուտքից եւ փաստացի խոսում է Ռուսաստանի դերակատարման ավելացման եւ լեգիտիմության բարձրացման մասին, իսկ Դավիթ Բաբայանը շարունակելով նախագահի Արցախի նախագահի ուրեմն խոսքի տրամաբանությունը ուղղակիորեն արդեն աներկբավորեն հայտարարում է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պետք է ուրեմն ոչ այս կողմ, ոչ այն կողմ մանդատը Ռուսաստանին անորոշ ժամկետով Արցախում խաղաղապահ առաքելություն իրականացնելու, դա ոչ այլ ինչ է, քան սփոյլինգ, եւ ի սկզբանե անարդյունք
mi harci șurci, anarțiunaved mi harci șurci, haitnaț dircoroșum, vore, mi mi ai vanume, hnaravor mer bare camnerin, ais harciț, e ait, urmă, arțahi patvira cu cea Franța aici, șahog, mi ai în Rusastaner. Այսինքն, այդ մարդիկ գնացին փոխանցելու Ռուսաստանի մեսիջը միջազգային հանրությանը, որ հեռու մնացեք Արցախի հարցի կարգավորումից։ Եվ երբ այս ամենի համատեքստում մենք տեսնում ենք հանկարծահաս ձևով Ջոզեֆ Բորելի հայտարարությունը, բավականին սառը, որ մենք դադարեցնում ենք, չենք երկարաձգում Եվրոպական Միության դիտորդական առաքելության աշխատանքը, թեպետ հետո իրավիճակի էսկալացիային զուգահեռ մենք տեսանք Բորելի խոսնակի փոքրինչ արդեն այլ խոսույթը, այո, գնահատելու հնարավորություն, այո, բայց ես անձամբ համարում եմ, որ այդ զարգացումը պատասխաններ նաև Բորելի հայտարարության մասին է խոսքը, Արցախի պատվիրակության ջանքերով Ֆրանսիա տապալված այցի, եւ Արցախի եւ Հայաստանի իշխանությունների միջև այս փոխլրացման բացակայության պայմաններում միջազգային հանրության համար մեր դիրքորոշման անհասկանալիության։ Լավ, եթե այդպեսի մեծ նվեր է արել Արցախի նախագահը Ռուսաստանի, ինչպես դուք եք ասում, Ֆրանսիայի ձախողված այդ այցի ֆոնին, ապա ինչու Ռուսաստանը չի կարողանում կամ չի ուզում Լաչինի եւ այս հումանիտար աղետի դեմն առնել։ Այստեղ մենք գալիս ենք Արցախի։ Ռուբեն Վարդանյանն է Արցախում ի դեպ Ռուսաստանից եկած եւ այլն եւ այլն։ Այստեղ մենք գալիս ենք երրորդ եւ թերևս ամենախճճված կետին՝ ռուսական խաղաղապա կոնտինգենտի գործողություններին, ռուսաստանի քաղաքականությանը, Արցախի իշխանությունների վարած քաղաքականությանը, մասնավորապես ռուս խաղաղապանների այդ փոխհարաբերությունների ընդհանրապես կերպին, որ երբեմն ցավոք սրտի հասկանալի չէ, թե արդյոք ռուս խաղաղապաններն ու Արցախի իշխանությունները ուրեմն այսպես լիիրավ սուբյեկտներ են հանդիսանում փոխադարձ հարաբերություններում, թե առկա է սուբորդինացիոն կապ, եւ իրականում խաղաղապա զորակազմն է այնտեղ ըստ էության գետնի վրա հարց լուծողը, որը շատ վատ է եւ ընդհանրապես չի բխում խաղաղապա զորակազմի մանդատից, բայց փաստացի այդ անձինք միջամտում են Արցախի քաղաքական բոլոր հարցերը։ Այ մենք գալիս ենք սրան, երբ ռուս խաղաղապա զորակազմը փաստացի ունի մենաշնոր, եւ ընդհանրապես երակողմ հայտարարությամբ Ռուսաստանը ունի բացարձակ մենաշնոր Արցախի անվտանգության ապահովման գործում, կամա թե ակամա այդ խաղաղապա առաքելությունը կամ այդ մենաշնորը վերաձևակերպում է որպես փաստացի դոմինանտության, եթե չասենք օկուպացիայի, այսինքն Ռուսաստան այսօր շահագործում է Արցախի կախվածությունը իրենից եւ ըստ էության օգտագործում է այդ հանգամանքը ուրեմն Ադրբեջանի հետ որոշակի հարցեր կարգավորելու համար։ Տեսեք, այստեղ խնդիրը բազմաշերտ է։ Շերտ համար 1. Ադրբեջանը չի ճանաչել Արցախի խաղաղապա զորակազմի մանդատը եւ դա օգտագործում է որպես գործիք Ռուսաստանի դեմ։ Շերտ համար 2. Ռուսաստանը, քանի որ այսօր գտնվում է միջազգային մեկուսացման մեջ եւ իր համար աճել է ադրբեջանա-թուրքական տանդեմի ազդեցությունը, թե տնտեսական, թե քաղաքական, թե անգամ ռազմական, ուրեմն առումով, անգամ չգիտեմ որքանով է դա ճշգրիտ, բայց կայքերում տեղեկատվություն է տարածվել այն մասին, որ Թուրքիան որոշակի գրոհայինների զորակազմեր է ուղարկել Ռուսաստան, աջակցել ուղարկելու համար Ուկրաինա իր աջակցություն Պուտինի Ուկրաինայում իրականացվող ռազմական գործողությունների, այս համատեքստում Ռուսաստանը փաստացի չի բացառվում, որ չի ընդդիմանում այս իրավիճակին, որպեսզի Հայաստանի վրա հավելյալ ճնշում գործադրվի Զանգեզուրի միջանցքի հետ կապված։ Եվ երբ մենք տեսնում ենք, որ ռուս խաղաղապա զորակազմը Լաչինի միջանցքի հետ այս խնդրին զուգահեռ հայտարարում է, որ ոչ մի ուշեշտվում է նաև Լաչինի միջանցքի տարածքում եւ Արցախի մյուս հատվածներում մոնիտորինգ իրականացնելիս որևէ խախտում չի արձանագրել, դա ցույց է տալիս փաստացի որոշակի միտում
Ճնշում գործադրել Հայաստանի։ Իդեպ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը արևմուտքի ասիական արձագանքներից հետո հաղորդագրություն տարածեց, որ խնդիրը ադրբեջանական կողմն է փակել եւ իրենք այսօր բանակցում են Լաչինը բացելու ուղղությամբ։ Դե դա ցույց է տալիս, որ եթե մի քանի ժամվա տարբերությամբ դու երկու դիամետրալ իրարամերժ հայտարարություններ ես տարածում, ուրեմն դու լավ էլ տեղյակ ես այդ ամեն ինչից, այսինքն չես էլ կարող տեղյակ չլինել եւ պարզապես ես միջազգային հանրության որոշակի ներգրավումից հետո Ռուսաստանը հասկացավ, որ այս լռությունը կարող է ինչ-որ առումով քաղաքական էֆեկտ ունենալ բացասականին համար, բայց այստեղ ի՞նչն է կարևոր նաև, որ Ռուսաստանի գործողությունները էլ ավելի մտահոգիչ են դառնում այս թողտվությունը ռուսական խաղաղապահ զորակազմի, եթե մենք նայում ենք Եռակողմ հայտարարության 6-րդ կետը, որը որ ռուսական խաղաղապահ զորակազմի թերևս առաքելության մեկ հիմնական ուղղության վերաբերյալ գոնե որոշակի կոնկրետություն է պարունակում, հա, դա Լաչինի միջանցքի ստատուսի եւ Լաչինի միջանցքի նկատմամբ ռուսական խաղաղապահ զորակազմի իրավացության մասին է, որտեղ հստակ գրած է, ա, որ Ռուսաստանը վերահսկողություն է իրականացնում Լաչինի միջանցքի անխափան գործունեության նկատմամբ եւ բ, որ Ադրբեջանը ապահովում է քաղաքացիական անձանց, բեռների, տրանսպորտային միջոցների երկողմ տեղաշարժի անվտանգությունը եւ բնականոն գործունեությունը եւ ստացվում է, որ այս առումով Ռուսաստանը ունի շատ կոնկրետ պարտավորություններ Լաչինի միջանցքի հետ։ Եթե դա խծաբերդի կամ ներողություն հին թաղերի դեպքը չէ, երբ իրենք կարող են, չգիտեմ, հղում անել նրա վրա, որ այ իրենց իրավիճությունը առանց այն էլ խախուտ է, որովհետև Ադրբեջանը չի հաստատել իրենց մանդատը, չկա իրավունքներն ու պարտականությունները իրենց սահմանող որևէ փաստաթուղթ, Լաչինի դեպքում իրավիճակն այլ է, Լաչինի դեպքում հստակ է, որ Ադրբեջանը եւ անգամ Հայաստանը որևէ իրավասություն չունեն այդ միջանցքի նկատմամբ, այդտեղ իրավասություն ունի միայն Ռուսաստանը իդեմս իր խաղաղապահ զորակազմի եւ երբ այդտեղ Լաչինի միջանցքը փակվում է, մենք ունենում ենք 6-րդ կետի հայտարարության երկուստեք խախտում Ադրբեջանի կողմից, որովհետեւ իրականացնում է ագրեսիվ եւ այդ հայտարարությունը խախտող, այդ կետը խախտող գործողություններ եւ Ռուսաստանի, որը որ դրսեւորում է անգործություն եւ դրանով իսկ խախտում է Լաչինի միջանցքի նկա ուրեմն անվտանգության եւ անխափան շահագործման ուրեմն ապահովման իր պարտականությունը։ Պարոն Խարատյան, դա իրականություն է, բայց եկեք նաեւ խնդիրը դիտարկենք հետեւյալ հարցի տեսանկյունից, երեկոյան հնչում է, թե ի վերջո մենք կարողացել ենք հասկանալ, որն է Լաչինի միջանցքը։ Օրինակ Ադրբեջանը բավական խորամանկորեն փակել այնպիսի հատված, նա ադրբեջանական ԶԼՄ-ը ներկայացնում է, թե Շուշի Ստեփանակեր ճանապարհն է փակած, այլ ոչ թե Լաչինի միջանցքը, իսկ Շուշին որպես այդպիսին միջանցքի տրամաբանության մեջ այդ չի մտնում։ Եվ դա է ուշագրավ, որ այստեղ հասկանում ենք, որ խնդիրը Ադրբեջանն է ստեղծել, Ռուսաստանը ինչ որ առումով չի կարողանում իր պարտականություններ կատարել, բայց եկեք նաև այդ պատասխանատվություն հայկական կողմերի չմոռանանք այդ պատասխանության մասին, որովհետև երբ օգոստոսին խոսվում էր Լաչինը շրջանցող ճանապարհի կառուցման մասին, այդ ժամանակ կարծիքներ կային, խոսում էին այն մասին, որ Շուշին շրջանցող ճանապարհը պետք կառուցել, որովհետև այս խնդիրները կարող էին իհայտ գալ, ոչ մի բան չարվեց։ Տեսեք, նախ պետք է հասկանալ, որ այդտեղ մենք ունեինք 3 տարվա ժամանակահատված, հա, այդ ճանապարհը կառուցելու համար, բազմիցս խոսվել է այն մասին, որ այդ ճանապարհը կառուցելու համար նախ պետք է երկու կողմերի համաձայնությունը, եւ նաեւ այստեղ շատ կարեւոր է այն հանգամանքը, որ ռուս խաղաղապահ զորակազմը դեռևս ամիսներ առաջ հստակ հայտարարեց, որ ըստ էության քանի դեռ այդ ճանապարհը կառուցված չէ, Լաչինի միջանցքը պետք է գործի անխափան, այսինքն մենք այստեղ ունենք Եռակողմ հայտարարության տարը, որը որ պահպանվում է Հայաստանի կողմից, մենք ունենք ըստ էության եւ մինչեւ 2023 թվականի վերջը ժամանակ այդ ճանապարհը կառուցելու համար, մենք ունենք այստեղ Ադրբեջանի կողմից այսպես իրավիճակի ֆորսաժի, ուժային ֆորսաժի փորձ, այն էլ եմ ասում, հաշվի առնելով նաև Արցախի բնակչության գազամատակարարման անջատումը, մենք այստեղ երկու հարցի հետ գործ ունենք։ Մեկը գուցե, այո, ձեր ասածն է, բայց դա այդքան էական չէ, որքան կոնկրետ Արցախի հարցում Հայաստանի վրա ճնշում գործադրելը եւ նաեւ դրա միջոցով Զանգեզուրի միջանցքի հարցում ուրեմն Հայաստանի զիջումներ կործելը։ Մենք տեսնում ենք Պուտինի եւ Փաշինյանի, Պուտինի եւ Ալիևի
զրույցների սղագրությունը, որտեղ խոսում է տրանսպորտային միջանցների ապաշրջափակման մասին, այսինքն ես կարծում եմ պատահական չէ, որ այդ զրույցների մամուլող հաղորդագրությունները, որոնք իրենց մեջ որպես կանոն որոշակի քաղաքական ենթատեքստ են պարունակում, ինչպես ասացի, այնպես էլ չասացի մասով այդ հաղորդագրությունների, պատահական չէ, որ այդ ձևակերպումները տեղ են գտել պաշտոնական լրահոսում, որովհետև դա նշանակում է, որ պաստորեն Պուտինը այս ուրեմն իրավիճակը Արցախում շահկապել է տրանսպորտային միջանցների, տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջափակմանը, այսինքն հստակ է, որ փորձ է արվում փոխշահկապել ծանր հումանիտար իրավիճակը Արցախում Զանգեզուրի միջանցքի հետ, եւ ոչ պակաս կարեւոր է նաեւ հետեւյալը, որը շատ նույնպես վտանգավոր է. Այս քայլով Ադրբեջանը փորձում է ցույց տալ, որ իր իրավասությունը իրականացնում սեփական տարածքի նկատմամբ, որովհետև ասել է Բայրամովը, մեր ներքին գործն է Արցախի այս խնդիրները լուծելը, մեր ներքին դաշտում։ Եվ էստեղ է, որ բարձրանում է խաղաղապահ առաքելության, ուրեմն լրակազմի անհրաժեշտության եւ ընդհանրապես Արցախի հարցի կոնցեպտուալ, ես ասեմ, կոնցեպտուալ Արցախի հարցի կոնցեպտուալ, այսպես վերանայման խնդիրը կամ մատուցման խնդիրը, տեսեք, ինչ է անում Ադրբեջանը, հասկանալի է, որ այն երկիրը, որը որ կամ այն սուբյեկտը, որը որ իր սուվերեն հավակնություններն է ներկայացնում, օրինակի համար տվյալ տարածքի նկատմամբ, ելնում է այն կանխավարկածից, որ ուրեմն այդ տարածքի նաև ընդերքը իր բացառիկ սեփականությունն է։ Հիմա Արցախը ասում է, ես ինքնորոշվան սուբյեկտ եմ, իրականացնում եմ իմ ինքնորոշման իրավունքը, որը բացառում է Ադրբեջանի կազմում իմ գտնվելը անջատում հանուն փրկության կոնցեպտի շրջանակներում, որովհետև ինձ Ադրբեջանից էգզիստենցիալ վտանգ է սպառնում, Ադրբեջանն էլ ասում է իմ տարածքն է, հետևաբար այդ բնական պաշաները իմ բացառիկ սեփականությունն են, կան հաղթահարելի այստեղ խոչընդոտ, եւ այս համատեքստում խաղաղապահ առաքելությունը կարևոր է, որովհետեւ մենք ունենք դեռևս ուրեմն իրար մերձեցնելու առումով անհնարին իրավիճակ կողմերի դիրքորոշումները, եւ շատ կարեւոր է, որ այդտեղ լինի միջազգային հստակ մանդատ ունեցող խաղաղապահ զորակազմ, որը թույլ կտա ապահովել Ադրբեջանի եւ Արցախի ուրեմն անջատ գործունը այնքան ժամանակ, որևէ անջատ չեմ ասում, որ Արցախը միանա Ադրբեջանին, այլ որևէ հարաբերություն Արցախի եւ Ադրբեջանի միջեւ այսօր չի կարող լինել հաշվի առնելով կողմերի դիրքորոշումները, եւ դրա համար պետք է լինի այնպիսի խաղաղապահ առաքելություն, այնպիսի իրավունքներով եւ պարտականություններով, ինչպես օրինակ Կոսովոյի պարագայում ՄԱԿ-ի անցումային վարչակազմն էր, որը ապահովում էր հենց Կոսովոյի ու Հարավսլավիայի գոյակցությունը այնքան ժամանակ, քանի դեռ հարցը չստացավ միջազգային լուծում, իսկ իրավիճակը մոտավորապես համանման էր, Հարավսլավիան չեր ընդունում Կոսովոյի անկախ գոյությունը, Կոսովոն էլ չեր ընդունում, որ երբևէ կարող է այլևս լինել Հարավսլավիայի կազմում, երբ այս խաղաղապահ էլեմենտը այսօր այսքան խախուտ վիճակում է, իսկ կողմերի դիրքորոշումները այսքան իրար բացառող, բնականաբար խնդիրը չի կարող, այսինքն խնդիրը չի կարող ուրեմն ունենալ այսպես խաղաղ զարգացում, հա, մենք կտեսնենք նորանոր սադրանքներ, այո, իհարկե, որովհետև փաստացի ստացվում է, որ կողմերը մնացել են դեմ հանդիման խաղաղապահ առաքելության անհասկանալի գործողությունների արդյունքում, Արցախի իշխանությունների անհասկանալի վարքաբանության արդյունքում, մենք տեսանք անգամ Արցախի ազգային ժողովի ուրեմն հայտարարությունը, որտեղ նախ շատ ավելի խրոխտ տոնայնությամբ պահանջվում էր Հայաստանին ձեռնարկել պարտավորությունը, այո, եւ երկրորդ տեղում ակնկալու ակնկալիք բառներ օգտագործում, որը շատ ավելի նվազ ինտենսիվություն պարունակող բառ է պարտավորությունների առումով, Ռուսաստանին իրականացնել իր գործառույթները, փոխանակ տեղերով փոխված լիներ այդ ուրեմն կոչերի եւ պարտավորությունների ուրեմն հերթականությունը պետք է տեղերով փոխված լիներ, որովհետեւ չճանաչել Ռուսաստանի փաստացի բացառիկ դոմինանտությունը գետնի վրա այսօր եւ պարտավորությունները փորձել դնել Հայաստանի ուսերին առաջնահերթ եւ հետո Ռուսաստանին այսպես ձեռքի հետ հիշեցնել իր պարտավորությունների մասին, ամրապնդում է Ռուսաստանի գործողությունների, այսպես ասենք, լեգիտիմությունը կամ
Փրկում է Ռուսաստանի դեմքը, այսինքն այսօր մենք տեսնում ենք հետևյալ Արցախի իշխանությունները լծվել են Ռուսաստանի դեմքը փրկելու գործընթացին։ Բայց Արցախի իշխանությունների քաղաքականությունը նաև չի արդարացնում Հայաստանի իշխանությունների այս կեցվածքը, որովհետև արտգործնախարարության երեկվա հայտարարությունը բավական, այսպես, տարօրինակ շերտեր է պարունակում, երբ որ խոսում էին միջազգային մեխանիզմների գործարկման կամ վերագործարկման մասին, այսպես տպավորություն էր, բայց դրանից առաջ հիշեցնելով, որ կրկին, հա, նոյեմբերին ի հայտարարություն կա եւ այլն, այսպես տպավորություն էր, որ այ ռուսներին կարծես մեսիջ էր, թե եթե դուք չանեք, այ կդիմենք, բայց դա արդեն անցել է դրա ժամանակը։ Այստեղ մենք նորից վերադառնում ենք նրան, որ քանի դեռ Հայաստանի եւ Արցախի իշխանությունների միջև չի տեղի ունեցել, տեղի չի ունեցել անկեղծ խոսակցություն եւ ընդ որում չի եղել այնպիսի կոնսենսուս, որը նաեւ հանրությանը հասանելի լինի։ Արցախի հարցում հայկական երկու պետությունների միասնական դիրքորոշման վերաբերյալ Հայաստանի կամ հայկական կողմերի դիրքորոշումները լինելու են այսպես իրարամերժ եւ անատամ, որովհետեւ Հայաստանը վստահ չէ, որ Արցախի իշխանությունները կպաշտպանեն իր արտաքին քաղաքական նախաձեռնությունները։ Նույն օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մեջ։ Հիմա տեսեք, ամբողջ իմաստը Ֆրանսիա Արցախի իշխանությունների այցելության Արցախի հարցի միջազգայնացումն էր հետագա, որը աներկբարորեն բխում է մեր շահերից։ Իսկ ինչ արեց Արցախի պատվիրակությունը, լոկալիզացրեց խնդիրը կրկին վերադարձելով Եռակողմ հայտարարության դաշտ, եւ հետո Դավիթ Բաբայանը այն անձն է, որը որ անընդհատ խոսում է եղբայրական հարաբերություններից հայ-ռուսական, ինչ որ էմոցիոնալ բաղադրիչից, որը որ պետք է լինի հայ-ռուսական հարաբերություններում, այսինքն ըստ իս դիվանագիտական լեքսիկոնին անծանոթ ինչ որ շերտեր է ավելացնում հայ-ռուսական հարաբերություններին, որոնք պետք է ըստ իս լինեն միմիայն պրագմատիկ, ուրեմն հողի վրա, ոչ մի էմոցիոնալ բան պետությունների միջև հարաբերություններում չի կարող լինել, դա այսպես սիրահար զույգի մասին չենք մենք խոսում։ Ահա այստեղ է, որ մենք տեսնում ենք Հայաստանի ջանքերը Արցախի հարցը միջազգայնացնել եւ դրանով Արցախի անվտանգության ճարտարապետությունում նոր կարևոր բաղադրիչներ ավելացնել, եւ մենք տեսնում ենք Արցախի իշխանությունների փաստացի ընդդիմացումը դրան։ Եթե դրան նաեւ գումարում ենք Ռուբեն Վարդանյանի եւ այլոց պնդումները, որ Հայաստանը թերանում է ինչ-ինչ հարցերում Արցախին օգնել, այդ ինչ մի գումարներ է տրամադրում, որ դա արդյոք նշանակում է, որ Հայաստանը իր պարտավորությունները լիարժեք կատարում, ապա մենք տեսնում ենք ինչ որ խորացող անջրպետ, եւ այստեղ է, որ Հայաստանը ոչ պատահական, եւ այստեղ է, որ նաեւ Հայաստանը, այո, ես գտնում եմ, որ արդեն հնացած այսպես մեթոդ է կիրառում Ռուսաստանին ինչ որ զգուշացումներ հղելու, բայց եւ միաժամանակ ավելի արմատական քայլի գնալու համար, օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու համար, թերևս կարող են մտածել, որ Հայաստանը իր այլևալ ավանդական դարձած վախերի եւ ֆոբիաների վախերից եւ ֆոբիաներից բացի երևի թե մտավախություն ունի, որ մի անհասկանալի հայտարարություն էլ այդ ժամանակ կհղվի Արցախից, որ Արցախը Հայաստանը մանդատ չունի այլևս Արցախի հարցով, ես չգիտեմ, բանակցել ասենք, թե որոշել։ Դե տեսեք, Ռուսաստանի ներկայությունը Արցախում լուծում է գետնի վրա Ռուսաստանի համար երկու հարց. առաջինը ռազմական ներկայություն տարածաշրջանում, խաղաղապահ առաքելության անվանտակ, եւ երկրորդը Արցախի ճակատագրի հետ կապված, այո, արտաքին քաղաքական, եթե չասենք մենաշնորի, բայց դրան ձգտող կարգավիճակի հաստատում, այո, ըստ էության ում համար գաղտնիք չէ, որ ով ում զորակազմը, որ գտնվում է տվյալ տարածքում, նա ունի որոշակի առանձնաշնորհյալ կարգավիճակ այդ տարածքի հետ կապված հարցերի կարգավորման համար, եւ այստեղ է, որ դուք պատկերացնում եք մի իրավիճակ, ասենք, երբ Արցախի իշխանությունները, որոնք որ ըստ էության ավելի շատ իրենց գործողությունները կարծես ռուսական խաղաղապահ զորակազմի հետ են սինխրոնացնում, քան Հայաստանի հետ, ասենք Հայաստանը դիմում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, միջազգային խաղաղապահ կոնտինգենտի ներգրավման պահանջով կամ խնդրանքով, եւ մեկ էլ ասենք, օրինակ, Դավիթ Բաբայանը հարցազրույց է տալիս կամ ԱԳՆ-ն Արցախի հայտարարություն է անում, որ Արցախը ողջունում է Հայաստանի կողմից ՄԱԿ ներկայացված դիմումը կամ խնդրանքը, բայց գտնում է, որ միմիայն ռուսական խաղաղապահ զորակազմին միջազգային մանդատի տրամադրումն է օպտիմալ լուծումը, ասենք դուք պատկերացնում եք, ասենք Հայաստանի վիճակը եւ ինչ արդյունք կարող է ակնկալել
Acalele, acalele machiți, iar porinac tehi, uremen, tehakan, ișhanuțiunere, arsa hip, asta ți-a asmen dugmie, kekmeng de cencuzum, mengmia rusa stani heteng mele apagan capum. Aha, es bajanir vor tirez him biuzandakan scăzbunkov arachnortvoh rusa stanum, rusa stana, pasta ți-i inceanum, porțume. Bajanel, hai asta nu e varța heli tanerin mimianțit, e separat, e cu sivela ce înșum gorța drelov, apa hovel, ir, nercaiuțună, arțahum, hai asta nu e varța hei, spesa se înxama na gățin, e te arțahi ișhanuțune, nu hai asta nu ișhanuțune, ce gam vor oșachi consensusi, în vârum arant rusa asta nu ceșman e vaz de țuțean consensusi, arțahi, harțum, miasnacan, hetaga dir coroșman veraberial, apa terevas menk sharunakenk aispes dekherel ashkhari tarber mayrakhagaknerov yev stanal mi miayn matahokutyunner yev karektsanki khosker ankam datapartman khosker bats arants real ltsakneri gortsadelman vorovetev statsume vor michazgayin hanrutsuna kirkin veradarrum enk en avandakan hartsadermana chi haskanum enk inch enk irenits uzum, այսինքն եթե մենք ուզում ենք միջազգային հանրության ռեալ մասնակցություն, ուրեմն պետք է դադարենք ուրեմն Ռուսաստանի բացառիկ մենաշնորային դերի մասին անընդհատ խոսելուց, որովհետև եթե մենք ընդունում ենք այդ հանգամանքը, ապա միջազգային հանրությանը ինչ դերակատարում ենք առանձնացնում։ Իդեպ պարոն Խալաթյան, այսօր Նյու Յորքում արտգործ նախարարն է մակում լինելու, ըստեղության նաև մենք այդպիսի հայտարարություններ կլսենք, բայց թե ինչ արդյունք դա կունենա, արդեն կախված է նաև մեր քաղաքականության, շնորհակալ եմ հարցին։ Ես եմ շնորհակալ։ Մեր դիտողներին հիշեցնեմ, լսեցինք Հանուն Հանրապետության կուսակցության քաղաքական խորհրդի անդամ իրապագետ Արտաշես Խալաթյանին, իսկ մենք շարունակում ենք Հայաստանի և Արցախի շուրջ մտահոգի զարգացումներին հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում։